Իսաբեկյանը, ովքեր որ իրան պատասխան են տվել, ընկերություն է արել հետները, կյանքից է խոսացել, հայրենիքից է խոսացել, դա շարունակական է եղել, հետաքրել է ընտանիքով, նախնիներով և այդ մտերմությունը շարունակվել է հետո, ավարտելուց հետո էլ և վերաբերմունք է եղել է ոչ թե ցածր ինչ-որ մի, այսինքն ուսանող անհասկացող է, այս չէ, հավասար է եղել։ Այսօր երրորդ ցուցահանդեսն է այդ շարքի։ Այս ցուցահանդեսում ուրեմն ներկան իրանց աշխատանքներով մարդիկ, որոնք որ նախորդ ցուցահանդեսներում չկային։ Եվ հիանալի հիմա ես տեսնում եմ մի հավաքածու ստեղ։ Իսաբեկյանը ինձ սովորեցրեց շատ բան։ Սովորեցրեց տղամարդի պես աշխատել, սովորեցրեց վրձինը հարվածով խփել, չհարթացնել, կենթանի նկարել։ Երբ լինում է գեղարվեստի ակադեմիայի դիպլոմիկների պաշտպանությունը, միշտ կարողանում ես ասել, այս սա այս մարդու ղեկավարության տակ աշխատել, այս մյուսը սրա ազդեցությունը միշտ կա, այդպես է։ Հիմա ես նայում եմ, այնպիսի բազմազանություն եմ տեսնում ու հասկանում եմ, ինչպիսի հմուտ դասախոս է եղել, չի ստիպել, չի թելադրել, չի պնդել, այլ թողել է ազատ։ Դրա համար ես դա վարպետներ են ստացվել, ամեն մեկը իր ձևն է պահպանել, իր եսն է թողել։ Ես ափսոսում եմ, որ անմիջապես իր ուսանողը չեմ եղել, բայց հավատացեք, շատ բան եմ իրենից սովորացել։ Էդուարդ Իսաբեկյանի ամենակարևոր կողմերից մեկը նա էր, որ նայում էր ուսանողներին և ամեն մեկին կարողանում էր իր ձևի մեջ զարգացնել։ Եվ բացի դրանից ինքը կարողա շատ բան չասեր, երկու բառ ասում էր, երկու-երեք բառ ասում էր, բայց այդքան երկու-երեք բառով ավելի շատ բառ էր ասում, քան ուրիշ դասախոսը կասեր երկու ժամ խոսալու։ Ամեն ինչ ուրեմն ոչ ոք չի